Ի՞նչն է տարբերությունը այս ընտրությունների եւ 21 թվականի ընտրությունների մեջ։ Գիտեք, այն ժամանակ իշխանությունը պարտվելով պատերազմում, բերելով զոհեր, ձախողվելով գրեթե ամեն ինչում, բայց այնուամենայնիվ ասում էր, որ հայրենասեր ենք, որ պայքարում ենք Հայաստանի համար, որ վերադարձնելու ենք, դե օկուպացնելու ենք, չէ՞, տենց էին ասում, Շուշի եւ Լաչինը եւ Հադրութը, Լաչինի միջանցքն ենք պահում եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Ժողովուրդ ջան, հիմա ի՞նչ է ասում այս իշխանությունը, ի՞նչ է ասում Նիկոլ Փաշինյանը։ Հիմա ասում ընդհանրապես մենք ինչ կապ ունենք սրա հետ։ Արցախում ոչ մի բան չի էլ կառուցվել, ոչ դպրոց ա եղել, ոչ մի բան չի եղել։ Շուշին դժգույն ու դժբախտ քաղաք էր։ Եվ ընդհանրապես մեր պատմությունը այն պատմությունը չի, որը մենք պետք է ուսումնասիրենք, մեր պատմությունը ավելի ուրիշ է։ Ինչ ցեղասպանություն, հալա պետք է պարզենք այդ ցեղասպանությունը ինչի համար եղավ, թե մեղավորը ով է, մի հատ հասկանանք ինչի Թուրքիան որոշեց 1.5 միլիոն հայ կոտորել, եւ ընդհանրապես խի եք Արարատին նայում, կա Արագած, մի հատ բավարարվենք մեր Արագածով։ Սա 180 աստիճանի փոփոխություն է ամեն ինչում։ Ու այն ժամանակ մարդիկ կարող է մտածեին, ասեին, դե լավ, էս իսկապես էս հարիֆը ինչ անի, հիմա պատերազմ ա, փորձ չուներ, բան չուներ, հիմա սենց ստացվեց եւ այլ, եւ այլ։ Հիմա ինչ պիտի ասի։ Հիմա Նիկոլ Փաշինյանի համար ձայն տվողը ինքը իրեն հարց պիտի տա, թե ոչ, ես ինչի համար եմ ձայնս տալիս այս մարդուն, որ իմ ինքնությունը փոխի, իմ պատմությունը փոխի, որ արդարացնի ամեն ինչ։ Մարդ, որ ասում է 5000 զոհը հանուն ոչինչի է, եւ այդ հարցը ինձ տալով անընդհատ ես չեմ հասկանում, թե ինչ պատճառաբանությամբ, ինչ մոտիվացիայով, ինչ հիմնավորումով մարդ պետք է գնա եւ ձայն տա ՔՊ-ին։ Էլ մի կողմ դնենք այն աներեսությունը, որով այսօր գնում են իրենք մարդամեջ եւ խոսում են եւ փորձում են համոզել, որ իրենք այն քաղաքական ուժն են, որը պայծառ ապագա է բերում Հայաստանին։ Մի քիչ ամոթի զգացողություն ունենար, ուղղակի իր այդ կաբինետին այն ամեն ինչը կհավաքեր, ուղղակի կթողեր գնար եւ մարդամեջ դուրս գալու հնարավորություն չպետք է ունենա։ Համաձայն եք, որ սա է վիճակը, ժողովուրդ ջան։ Իրականում բան մեկ բառ չեմ ավելացնում։ Ամբողջությամբ ինչ որտեղ ոչ ուղղակի, բայց ցիտում եմ այն, ինչ անում է այսօր իշխանությունը։ Հատ առ հատ։ Հիմա ինչ պետք է մենք անենք։ Եվս ասենք, այս հարիֆին մի հատ էլ ձայն տանք, թող գա մի հատ հասկանանք Սյունիքի ապագան ինչն ա լինելու, միգուցե Սևանը պիտի Գյոչայ դառնա, եվս այդ հնարավորությունը տանք։ Չեմ կարծում, որ ուղղակի իրավունք ունենք դա անելու։ Մեր հայրենիքը մեծ չի, շատ ավելի մեծ էր։ Հիմա շեշտակի խուզել են, հիմա այն քարտեզն էլ որ դրել է, դա էլ մի քիչ էլ դա է խուզած։ Եվ քիչ է այս ամենը։ Դեռ հրապարակային հայտարարում են, որ ադրբեջանական ինչ որ հողեր դեռ մեր վերահսկողության տակ է։ Կամ էստի համեցեք են անում պատերազմի համար, կամ փորձում են նախապատրաստել մեր ժողովրդին հետագա հողային զիջումների։ Հաշտ ենք մենք սրա հետ։ Ոչ, կարծում եմ հաշտ չենք։ Կարող ենք այս հարցը լուծել։ Վստահաբար կարող ենք։ Վստահաբար։ Ուրեմն ինչ պիտի անենք։ Պետք է պայքարենք։ Գիտեմ, որ կա ինչ որտեղ մտցրել են վախի մթնոլորտ։ Տենց տոտալ հեռախոսների լսում, մարդկանց աշխատանքից ազատել, մի հատ Facebook-յան լայքի համար աշխատանքից են ազատում։ Հիմա իրականում ժողովրդավարությունից էլ չեն խոսում, դժվար է խոսալ։ առաջ այս թեզերից մեկը ժողովրդավարությունն էր։ Հայաստանի ամբողջ պատմության մեջ այդքան քաղբանտարկյալ իրենց հռչակած, հայտարարած մարդ չի եղել, ինչքան միայն այս 6 ամսում, երևի այս վերջի 6 ամսում կան Հայաստանում։ Սա լավ, մինչև ուր, մինչև երբ եւ ինչի համար, հանուն ինչի։ Այս երկու օր առաջ էր, հա, որ ասացի, այդ համբալ բառը բան դառավ, չէ՞, մի քիչ սենց շրջանառության մեջ մտավ, ահա որ նեղացան։ Շատ նեղացան։ Բայց հեչ չեն նեղացել մեկ արտահայտությունից, որ ասել եմ Ալիևի տուզիկն է։ Չի նեղացել։ Ուրեմն կապ չունի, թե այդ մարդուն դու ինչ ես ասում։ Ալիև բառը կպցրու, ամեն ինչ մարսելու է։ Հիմա չգիտեմ, լավ է, համբալն ես, թե Ալիևի տուզիկը։ Ալիևի համբալը, դա երևի, հա, երևի, սա ընդունելի կլինի։ Սա կլինի ընդունելի Նիկոլ Փաշինյանի համար։ Իրականում ամոթ է։ Եվ խոսքս դե պետք է գնա մենք ազգովի այդ արժանապատվության համար պատրաստ ենք պայքարել, թե պատրաստ չենք պայքարել։ Ուրեմն, եթե պատրաստ ենք, մի հատ լավ բարձր ասա։ Մի րոպե։ Պատրաստ ենք, իհարկե։ Պատրաստ ենք։ Հիմա ժողովուրդ ջան, կարող ենք։ Միասին։ Միասին։ Պատրաստ ենք։